Говорят, что стреляют они без... Они стреляют часто. Часто стреляют, да? Ղեկավարությանը խելքում միտ մցրեք։ Հերիքա, արա, հերիքա թիստիս է թողերը տաս, հերիքա, բոլ է լավ։ Ոնց գելի, սա խոթարքերը, սա վար մեր տերիտորիաներն է, իրանք եկին նստել են մեր տերիտորիաները, ինչ պտի լինի, պտի կռնեն, կռնեն վերցեն։ Ողջույն, սիրելի բարեկամներ, դուք դիտում եք լրագրող Նարինե Կիրակոսյանի YouTube-յան ալիքը և ես ձեզ հրավիրում եմ շարունակել Գեղարքունիքի մարզով շրջայցը։ Այսօր լինելու ենք Սոտքի ոսկու հանքավայրում, կծանոթանանք, թե տեղացիները ինչպես են ապրում արդեն տևական ժամանակ չաշխատելով, քանի որ ադրբեջանցիները անընդհատ կրակում են հատկապես Սոտքի ոսկու հանքի ուղությամբ, խոչընդոտելով ռուսական գեոպրոմայնինգի կողմից հանքավայրի շահագործումը, իսկ 3 մայիսի 11-ից վաղ առավոտյան ադրբեջանական զինվաճուժերի ստորաբաժանումները սկսեցին կիրառել ականանետային և հրետանային միջոցներ։ Հետևանքում, ըստ պաշտպանության նախարարության, հայկական կողմից վիրավորվել էր 4 զինվոր, այսօր մայիսի 12-ին ադրբեջանցիները ևս սադրանք են դիմել և ժամը 10-ի սահմաններում Սոտքի ուղությամբ խախտել են հրադադարը, կիրառելով ATS, ինչի հետևանքում 2 հայ զինծառայող նորից վիրավորում է ստացել։ Այս իրավիճակի նախորդին Երկիր Ծիրանի կուսակցության նախագահ Զարուհի Փոստանջանի հետ գնացինք հանքավայրի տարածք և զրուցեցինք իրավիճակի մասին սկզբում ոսկու հանքի ռուս, հետո հայ աշխատակիցների հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Լավ եմ։ Դուք ես Из миротворцев или как? А... Работаю здесь на руднике. А-а-а. На руднике вы рабочий, не солдат. Да. А-а-а. А почему рудник не работает? Ну, потому что руководство так решило. А, это дорога ведет в рудник? Нет, это дорога на шахту ведет. На шахту. А вот эта дорога куда ведет? Эта дорога ведет и на рудник, и на Килибаджар. А сейчас можно туда проехать? Вон недолго вы проедете. 100 метров. 100 метров, а там кто стоит? А там наши тоже ребята стоят. А дальше стоят солдаты армянские и азербайджанские. Армянские? Вы не проедете. А русские по ней. Там не стоят? Русские нет. А вы из России приехали? Да. А много вас из России приехало? Ну, эта информация как бы такая закрытая, я не могу вам сказать. А вы по контракту приехали? Тоже закрытая информация. Говорят, что... Стреляют они без... Они стреляют часто. Часто стреляют, да? Сейчас где они ставят эти турки? Везде. Сейчас мы под снайперами стоим, да? Ну, по под... снайперами, не по снайперами, но нас видят 100%. 100% видят. А где там они стоят, на этих горах? Ну да. Вы разведчик? Да нет. У вас такие вопросы специфические. Я политический деятель. А, ну понятно. Ну это если политический деятель, только это только туда. Только туда. Хорошо, да. Счастливо вам. Дорога Рутун. Stay tuned. Баринка на пад. Спасибо большое. Սարի մի դիրքը, ենի թուրթնա վերևինը, մերնա վերևինը, նորից թուրթնա, նորից մերնա, ու ուտեն չարնակ մերը, հես այսի մերնա, թուրթնա մերնա, թուրթնա, սինցիլիացիայի տակը, այս կողքը մերնա, ոչմ չորս կամը թուրքը ու մենք Սաղ վար մեր տերիտորիաներն է, իրանք եկին նստել են մեր տերիտորիաները, ինչ պտի լինի, պտի կռնեն, կռնեն վերցեն, այդ պապի ձևով չգիտեմ ինչ պտի լինի։
չգիտեմ ինչ պետք է, պետք է կռվեն վերցնեն։ Զարուի ջան։ Խարվար ճարում ջան, որ ինքնին չնարալքին են արալքին։ Այդ ինչ նպատակում է։ Հիմա։ Ուրքերը, հա։ Հիմա ուսելենի է այդ, հիմա այսօր այս մի շապատվան մեջ 100-ամյակն է հետարալի ենք, հիմա շատ ուժեղ ուսելենի է, որ ինքը կարողանա, դե մերոնք էլ են լավ ուսելենի արել, շատ լավ են արել, համի այսօր կանգնած ես գլխիս վերևով, բես պիլոտնիկ է կամ Ադրբեջանի կողմից գնաս այն մյուս կողմը, մենք պետք է հզորանանք, մեր բանակը կհզորանա, մի հատ խելքը գլխին ղեկավարելի գա, բանակը ստեղծի, հզորացնի ու այդ տերիտորիաները վերցնի, ցավոք սրտի այտենց չի, ինչ անենք, ես էլ հո բան չեմ, ասենք որ մեն վերջի կետը գնացիք հասելիք, մի պավարոտ, երկու պավարոտ, այն տակը արդեն թուրքը կանգնած է, այլ հնդից էլ չի կարող, նայ այն վերևի սարի գլխին շոշինություն տեսա, հեսա աչկոմը, այն ձախ կողմի շինությունը մերոնք են, աչիլիազնա, աչը, առաջինը թուրքն է, երկրորդը հայն է, նորից թուրքն է, նորից հայն է, լավ հիմա այս ճանապարհով ինչքան ժամանակ է ոչ մի ավտո չի գնում, ու պատերազմից հետո էլ ոչ մի ավտո չի գնում, ոչ մի ավտո չի գնացել, ոչ մի ավտո, ոչ մի ավտո, բալավ դրանք ռուսները իրանք չեն գալի այդում, բա, ոնց են գալի, ռուսը մեր երկու անգամ եկավ գնաց եկավ գնաց, չէ, Քարվաճար թուրքը ոնց է գալի այդ կոմբեմ, ինք կոմից, Ստեփանակերտի կողմից, ահա, իրանց ռուսը ուղեկցում է, բերում է, բան, Քարվաճար, չէ, իրանց նա Քարվաճարը, իրանք ոնց ուզում են, հասկացա, բայց չերես բանը, ուրիշ ճանապարհ չունեն, որն է ճանապարհը, այո, այնքան ճանապարհ կա, ջերմուկի տակից ճանապարհ կա, բանի տակից, հիմա արդեն տենց ճանապարհները բացել են, սաղ բաց է ճանապարհները, այնքան ճանապարհ կա, Սիսիանի մոտից ճանապարհ կա, որ այդ սև լճի որ գravel են, հենց դեմ դիմաց ճանապարհ է, կա արան հա հանգիստ գան, ու տենց իջնեն բանը, որտե ասես, հիմա իրանց նպատակը գիտեք որն է, այսենց որ այդ պոստերը դրել են, կդրեն գուրջ գյուղից կրասասելսից, էսի մնա արանքը, ու վսյո, մեկ էլ մի հատ լատականեմ, արդեն իսը վերցնեմ, վսյո, իրանց բասար գեչարը, այդ են ուզում, բասար գեչարը, բասար գեչարն էլ հասան Սևանը, Սևանը վեկալ են, էս ծերը, Սևանը վեկալ են, հա, յանի մեզ ենքան շատա, որ էս ծերն էլ տանք, աղբեր ջան, քեզի գնա պայքարի, այդ լրագրողները դրեք, պայքարեք, ղեկավարությանը խելքում միտ մցրեք, հերիքա, արա, հերիքա, թիստիս է թողերը տաս, հերիքա, բոլ է լավ, հենամ, կրճատվան, մի 3-400 հոգի էլ չեն աշխատել, իրենց ընտանիքները սովաց մերնել է։ Ահա այսպիսին էր Սոտքում կայացած զրույցը, որից ելնելով ենթադրում ենք, որ նախ ադրբեջանական կողմը Հեյդար Ալիևի 100-ամյակի կապակցության նպատակ է դրել Հայաստանի Հանրապետության նոր տարածքներ գրավել, քանի որ նրա որդի Իլհամը անընդհատ ռազմատենչ հռետորան բանում է, թե բասարգեչարն ենք վերցնելու, գոյչայում էլ ոտք ենք լվանալու, այսինքն նկատի ունենալով մեր Սևանա լիճն ու Վարդենիսը, բայց կա նաև մի այլ նպատակ, Ադրբեջանը անընդհատ սոտքի վրա հարձակվելով հանքավայրը ամբողջությամբ վերցնելու նպատակ է հետապնդում, քանի որ սոտքի հանքավայրը նրանց կողմից վաճառված է Մեծ Բրիտանական ընկերությանը, այդ մեծ կուտակումները այնուամենայնիվ գործողության մեջ չեն մտել, որովհետև հայկական կողմը նախորոք իմացել է հակառակորդի ծրագրերի մասին և ադրբեջանցիներին մնացել է ականանետներով խուճապ տարածելը, ինչը որ հուսով եմ, ինչպես տեսակ այս ռեպորտաժում այնուամենայնիվ չի ստացվի։